Արցախից բռնի տեղահանված Ավետիսյանների ընտանիքում վերջերս երկվորյակներ են լույս աշխարհ եկել։ Ընտանիքի ուրախությունը սակայն երկար չի տևել։ Ցավոք, առողջական խնդիրների պատճառով աղջիկ երեխան մահացել, իսկ տղա երեխան շարունակական բուժման կարիք ունի։ Ըստ բժիշկների, փոքրիկը նաև տեսողական խնդիրներ ունի։ Երկու անգամ օպերացիային, երրորդ անգամ ուզեցին անին, որ տեսան օգուտ չի, էլ չարի։ Միամիտ տան ջուրից երեխաս մահացավ։ Բերել ենք էստեղ, մորուտում ենք թաղել։ Մայրը Տաթևիկը դեռ Արցախում հղիության ողջ ընթացքում ստիպված է եղել դժվարություններ հաղթահարել։ Գյուղից Ստեփանակերտում գտնվող կանանց կոնսուլտացիաների գնալը անհնար էր, չկար մեքենաների վառելիք, իսկ ինքը առողջական խնդիրներ ուներ։ Պրիստուպ տվեց, զանգեցի, մեր քույրը եկավ, ասել, ինչպես անենք, վերհրցնենք Ստեփանակերտ։ Զանգեց, շտապօգնությունը եկավ, ասել, գյուղում բենզին չկա, մեքենակա, բայց բենզին չկա։ Զանգեց, շրջանի շտապօգնությունը եկավ, հարցին տարա, տարան հիվանդանոց, իրանք են տեղ էինի, իրանք գնում էին, գալիս էին, ասի, թող մնա ձեր տանը, որ պերես գյուղը մի անգամ էլ պրիստուպ տա, ով է տանելու, ինչով ենք տանելու, դրա համար թողենք երաս տանը։ Ես, որ ուժե ճանապարհները բացեցին, որ դուրս գանք, զանգեցի, ասի, հարցը ձեր հետ տարեք, իրանց մեքենա ունեին, ասի, մենք ավտոբուսով ենք, երեք օր Ստեփանակերտ սպասել ենք, մինչև ավտոբուս կա, նստենք գանք։ Տաթևիկն ընտանիքի հետ երեք օրում է Ստեփանակերտից հասել Գորիս, մեծ դժվարություններ հաղթահարելով։ Տեղավորվել են Թումանյան համայնքի Լորուտ բնակավայրում հավանել գյուղն ու մարդկանց։ Առաջին անհրաժեշտության իրեր ու սնունդ ստացել են, բայց պահարանի կարիք կա, ասում է Տիկին Զոյան։ Կարավաթը ոչինչ, մի շկապ հնի երեխու շորերը դնենք, մի շկապ մեզ համար։ Հարևանները գյուղացիկ, մեկը վերմակ տալով, մեկը դոշակ տալով, մեկը փեշ տալով, այսպես կամաց-կամաց համայնքապետներ Խալաձելնիկ տվին, գազը տվին, հա, լվացքի մեքենա մենք առել ենք, ես վիրահատված է գլուխս, ձերքով չեմ կարա լվանամ, հարցնեն երեխայի էր սպասում, դրա համար սպասեցինք, մեքենա մենք առանք, հա, դե հիմա ես մեկն է տվել, նորորոցը մեկն է տվել, ես հարևանն է տվել, ինչ ասեմ, երկու պեն են տվել, լեժանկա, հա, ինդի ես պեն վարմակների չեն տվել, հա, բայց դոշակ պեն չկալի։ Սկզբում եկանք աթան գյուղը, ենտեղ հնարավոր չէր մնալու, բայց էստեղ լույսը տղաս եկավ, մին տղաս Աբովյան է, եկավ լույսը, բանը քաշեց, ջուրը, գազը կար, հա, այդպես տեղավորվեցինք, մենք չենք ուզում, ես տեղից են տեղ, ընկեղից են տեղ, գյուղացի մարդիկ ենք, հա, ինչ-որ կեր պարմարվում ենք, երեխան առողջ լինի, մեր տենի է տա, որ երեխաս առողջ, մեկը մահացել է, ես մեկն է, փրկենք։ Շաբաթվա մեջ 1-2 անգամ մայրաքաղաք երեխային բժշկական կենտրոններ հետազոտման տանելու անհրաժեշտություն է լինում, ընտանիքը դժվարությամբ է հոգում տեղափոխման ծախսերը։ Այստեղից Երևան 25,000 է, հալա հարևանի տղանա մի քիչ զիջումներ է անում, հա, հարևանները օգնում է, մեկը կաթ, մեկը մածուն, մեկը պանիր, այսպես թոշակները դեռ չենք ստացել, են կարգավորեից, որ նորը գյուղապետին գնացինք Հալավերդի, պասպորտները ստեղծեցինք, որ փախստականի պասպորտը, հա, գնանք թոշակս վերականգնենք, ես թոշակ, երեխան դեր նպաստը չի ստացել, իր են, որ ասում են, հա, միջև ծնվելուց հետո դեր կոպեկ չի ստացել, հա, դրա համար գնում ենք, գալիս ենք, ես ճանապարհներ ենք։ Այսինքն երեխային բուժում ա պետք։ Հա, երեխային բուժում ա պետք, են օրը տարինք մի շաբաթ առաջ, ասից ին նորից կբերեք, խնդիրն եկա, տեսնենք առաջ է գնում։ Ուտելիք դեռ կա, ասում է Տիկին Զոյան, գյուղում տանը թողել են սննդի ձմռան մեծ պաշար, որ մնաց թշնամուն, ասում է։ Մեր գյուղապետը, համայնքապետը սկզբում մեզ շատ օգնեցին, հիմա էլ է գյուղապետը գալիս է, ինչ-որ խնդիր է լինում, բան։ Հարևաններն ընտանիքին ամեն հարցում օգնում են, Ավետիսյանները Լորուտից տեղափոխվելու միտք չունեն։ Իմ հարևաններս ոսկի են, ոսկի, հա,
Չգիտեմ ուրիշի հարևանները, բայց իմ հարևանները ինձ ամեն ձևի պանիրա, կաթա, սմետանա, շորա, ինչա որ ասեսնի, հա, օգնում են, օգնում են, հա, ես մեկը խոզեմ մորթու միս է տալիս, մեկը տավարեմ մորթու միս է տալիս, ես շնորհակալ եմ, իմ հարևանները լավն են դուրս եկել, ուրիշներին չգիտեմ, բայց իմ հարևան, հինգ հարևան են, բոլորն էլ մի ձևի, մեկը մուրաբա է բերում, մեկը կամպոտ է բերում, մեկը թթու է բերում. Արցախի Մարտունու շրջանի Կաղարծի գյուղից է ընտանիքը, ասում են իրենք գյուղի մարդիկ են, քաղաքում ապրել չեն կարող, թոշակները ստանան, գուցե կով ոչխար հավառնեն, իրենց տնտեսությունն ու ապրուստի միջոցը ստեղծեն, առայժմ սակայն ամենակարևորը երեխայի առողջությունն է։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրերանգյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։